Սամվել Հալաջյանը ծնվել է 1952 թվականին Երևանում։ 48-ամյա նկարիչը ներկայումս ունի նկարների հարուստ հավաքածու։ 1976 թվականից նա մասնակցել է հանրապետական և արտասահմանյան բազմաթիվ ցուցահանդեսների։ Ես նկարում եմ միայն զգացմունքներ, նարեկացու խոսքերով ասած, անմաչելի հեռավոր և անընդմիջելի մերձավոր։ Ես ինքս ընդհանրապես զգացմունքներ եմ նկարում և ոչ նկարներ։ Այսինքն, դրանք կարող են լինել համարեք դրանք փոքրիկ բանաստեղծություններ, նվիրված ինչ-որ մի մեկին, ինչ-որ մի բանի մասին։ Այս արվեստանոցում են գտնվում Սամվել Հալաջյանի ոչ բոլոր ստեղծագործությունները, դրանց մի մասը տեղ է գտել տարբեր անհատական հավաքածուներում։ Պատկերելով զուտ անձնական ապրումներ, Սամվել Հալաջյանը կարողանում է իր կտավների բովանդակությունը վարպետության փոխանցել լայն հասարակայնությանը։ Այս արվեստանոցում արարվում է գեղեցիկը, մեկը մյուսին են հաջորդում Մակրոբիոս առաջինդար, Ֆլեգետոն կրակեգետ, Մետեմփսիխոս հոգիների վերաբնակեցում, ախերուն երկնային կյանքի թախիսն ու տխրությունը և այլն։ Այս թեմաներով կտավները խորհրդանշում են մարդկային տարբեր հոգեվիճակներ։ Դրանք լիովին ավարտուն մանրակրկիտ աշխատանքներ են։ Սամվել Հալաջյանի ստեղծագործությունը գտնվում է ոճային և թեմատիկ անընդհատ փոփոխության մեջ։ Մարդու էությունը, ամեն օր մարդը, որ ապրումը, նույն քնքշության ու ասենք մտածողության, դրամադրության մեջ չի լինում։ Եվ ես էլ ինքս չգիտեմ, թե ինչպես է դա ստացվում, ասենք մի աշխատանքից ինչպես եմ ես կարողանում հակառակ պատկեր ստեղծել, հակառակ և դրամադրությամբ, և գույնով, և գծի ներվով, չեմ կարող ես դա բացատրել, որտև դա երևի թե ավելի շատ ինտիմ ենթագիտակցական, ասեմ, թե ինչ մտածողության արդյունք է։ Նկարիչը ունի յուրատեսակ տեխնիկա, լույսի էությունը ըմբռնելու և կոմպոզիցիա ստեղծելու անսովոր ունակություն։ Նրա գործերը գեղեցիկ գույներով կենթանի ստեղծագործություններ են։ Նարնե Ալեքսանյան, Տոմար,